să luat voiaj, agera vetu. Haras lotesh, ëndrir kosireli vajr në shahir je rësum anë moranari gjanë për të cumberit smeka. Jef komas në bazhina u tarjur hazat anë vë gjarstin nëric. Agera vetu, kete jem, misht stat siraveli. Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, տաղավարում հյուրն կալել ենք Երևանի Մնջախաղի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայր Դադասյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Դադասյան, շնորհավորում եմ, որ այս տարի տեղի ունենալու փառատոնը, որովհետև նախորդ տարի կարծես թե դա տեղի չունեցավ։ Ինչ է մեզ սպասվում այս փառատոնին և ինչպիսի տրամադրվածություն ունեք այս 1 տարուց հետո։ Տրամադրությունը իհարկե այսպես փառատոնային է, այսպես ասեմ, իսկ փառատոնը շատ գունեղ է լինելու, որովհետև մեր մասնակիցները տարբեր երկրներից ժամանած բավականին հետաքրքիր առաջարկ ունեն իրենց ներկայացումների տեսքով և հույս ունեմ, որ դա շատ դուր կգա մեր հանդիսատեսին, որովհետև ծրագիրը ընտրված է այնպես, որ բազմազան են ժանրային իմաստով ներկայացումները և ցուցադրությունները, և յուրաքանչյուր հանդիսատես կարծում եմ իրեն հոգեհարազատ ներկայացումը կգտնի։ Շատ երկրներից կան մասնակիցներ։ Այս տարի 6 երկրից 7-րդը Հայաստանը, որտեղ մենք էլ ունենք մասնակիցներ, 4 մասնակից Հայաստանից և մեկական տարբեր երկրներից։ Ես կուզեի հասկանալ, փառատոնը որքանով է այս տարիների ընթացքում մեր հանրության, այսպես ասած, սիրելի զբաղմունքներից մեկը դարձել, կամ ասում ենք, չէ, որ մնջախաղի փառատոնները օրինակ տարբերվում են, չգիտեմ, հեռուստատեսային կամ էստրադային շատ այլ ժանրերից, և սա առանց լեզվի շատ ճիշտ հաղորդակցության միջոց է։ Մենք կարողացել ենք արդյոք դա ճիշտ ընկալել և ինչպես ենք մենք վերաբերում այդպիսի փառատոներին։ Կարողանում եք խոսքը հասցնել հանդիսատեսին։ Բանն այն է, որ իմ կարծիքով ցանկացած փառատոն պիտի ունենա իր քաղաքականությունը, թե ինչի համար է արվում այդ փառատոնը, և պիտի այդ քաղաքականությունը հստակ մշակված լինի և քայլ-քայլ իրականանա։ Այդ իմաստով մեր փառատոնը թերևս եղած փառատոների մեջ ամենադեմոկրատականն է, այն իմաստով, որ ուղղակի տեղի ունենում փողոցում։ Փողոցում տեղադրված բացօթյա բեմում, ինչպես նաև փողոցում պուրակում, տվյալ դեպքում Օրբելիների պուրակում Ծաղկաձոր քաղաքի, տեղի ունենում ցուցադրություններ, տեղի ունենում մաստերկլասներ, շփում հանդիսատեսի հետ։ Մեր քաղաքականության հիմնական առանցքը կանում է նրանում, որ հնարավորինս շատ մարդկանց ներկայացնենք մեր արվեստը։ Այնպիսի մարդկանց, ովքեր, որ ուղղակի հյուրեր են Ծաղկաձորում կամ մեկ այլ քաղաքում, տվյալ դեպքում մենք այս տարի նաև Դիլիջանում ունենք ցուցադրություն, կամ զբոսաշրջիկներ են, կամ տեղացիներ են, կամ հարակից գյուղերի բնակիչներ են, և պարտադիր չի, որ իրենք լինեն խիստ այսպես թատերասեր, հետաքրքրված լինեն թատրոնով, այսինքն մենք փորձում ենք ներառել, ընդգրկել մարդկանց, ովքեր թերևս չէին էլ մտածել, որ իրենց կարող է դուր գալ, բայց նայելուց հետո ոգևորվեն և կսկսեն ավելի հաճախ հետաքրքրվել և գալ մեր ներկայացումներին, ու իդեպ ասեմ, որ ինչ փառատոնը սկսել ենք այս տարիների ընթացքում, այդ իմաստով հաճախելիությունը մեր թատրոնի հանդիսատեսի հաճախելիությունը բավականին աճել է այդ իմաստով։ Իսկ հանդիսատեսի որակի առումով արդյոք նաև այդ աճը գրանցել է։ Անշուշտ, անխոս, ես այդ մասին այսօր մամուլի ասուլիսի ժամանակ ասեցի, որ առաջին տարիներին մի քիչ տարօրինակ էր, մի քիչ զարմացած էին, մի քիչ անսովոր էր գուցե, հա, բայց հետագայում արդեն սկսեցին սպասել, թե երբ պիտի լինի փառատոնը։ Եվ ես ասեմ, որ ես նույնիսկ արդեն ճանաչում եմ հանդիսատեսի մեջ մարդկանց, ովքեր մեր բոլոր փառատոներին գալիս են, նկատի ունեմ տեղացիների, հա, նկատի ունեմ տեղացիների, որտեղ հետո ես արդեն ծանոթանում եմ, իրենց հետ զրուցում եմ, փորձում եմ հասկանալ, թե իրենց ինչն է հետարքրում, ինչը կուզեին ավելի այսպես զարգացնենք։ Այդ իմաստով իհարկե ինքը արդեն իր հստակ ուրույն տեղը ունի մեր փառատոնային այսպես ներկապնակի վրա, հա, և հենց այն հանգամանքը, որ ինքը խիստ դեմոկրատական է և կարող է ցանկացած մեկը ուղակի հայտնվելով Ծաղկաձորի հրապարակում դիտել
ենթադրենք ներկայացման մի հատվածը կամ ամբողջական ներկայացումը կամ միայն վերջին հատվածը եւ պարտադիր պայման չէ որ ինքը պիտի գա հենց ժամը 7-ին ենթադրենք որովհետեւ դռները կփակվեն թատրոնի եւ հնարավոր չի լինի դիտել ներկայացումը հա այսինքն այսպես այդ պայմանականությունները մեր պարագայում չկա բայց ես նկատել եմ որ եթե սկզբում փառատոնը նոր երբ որ սկսում էինք այդ ժամանակ շատ էր աղմուկը շատ էին շրջում ընթացքում մարդիկ ուրիշ գործերով զբաղվում էին հրապարակում ապա վերջին փառատոներին արդեն ավելի համախմբված ավելի կլանված են ավելի համախմբված են արդյոք գուցե ավելի ներառվել են այդ process-ի մեջ եւ գուցե դա իրենց շատ դուր է եկել եւ այդ իմաստով շատ ուրախալի է այդ փաստը եւ հույս ունեմ որ այս տարի նույնպես այն ծրագիրը որ մենք առաջարկելու ենք նույնպես հետաքրքիր կլինի եւ սիրով կդիտեն Պարոն Դադասյան փառատոնը երբեւե Երևանում անցկացվել է թե այն գրեթե միշտ ցախկացրում է անցկացում այս տարի նաև Դիլիջանում ունեք ներկայացում։ Բանն այն է, որ առաջին փառատոնը առհասարակ Մնջախաղի միջազգային առաջին փառատոնը եւ անկախության շրջանում առհասարակ առաջին միջազգային փառատոնը մենք անցկացրել ենք 2001 թվականին Երևանում եւ այդ փառատոնը կոչվում էր Նազենիկ Մնջախաղի միջազգային փառատոն։ Ինչի Նազենիկ, որովհետեւ մենք վերցրել էինք այն օրենացու հայտնի տողը երբ ասում է Նազենիկ ձեռամբ երկեր, դա Նազենիկ հարճի պատմությունն է, գիտեք, Բաքու իշխանի հետ կապված եւ Տրթատի, եւ ահա այդ փառատոնը, որը միակը եղավ եւ չշարունակվեց ցավոք սրտի, տարիներ անց մենք մտածեցինք նորից անել փառատոն, բայց արդեն այնքան էր հագեցել մայրաքաղաքը։ Այնքան էր հագեցել փառատոներով, որ իդեպ իմ կնոջ մոտ ծակեց այդ գաղափարը, որի համար շատ շնորհակալ եմ, որ լավ կլինի որևէ մարզում իրականացնել, մանավանդ որ մարզում շատ քիչ են, այո, շատ քիչ են մարդիկ հնարություն ունենում դիտել, ասենք, այդպեսակ միջազգային ֆորմատի ներկայացումներ, եւ հաջողությամբ պսակվեց առաջին փառատոնը 2008-ին ու սկսվեց այդ հաղթարշավը, այսպես ասենք, եթե կարելի ասել, երկու տարին մեկ էինք անում, այնուհետև 2016 թվականին որոշում կայացվեց, որտեղ անընդհատ, գիտեք, մեր փառատոնի, քանի որ շատ սիրում էին մեր փառատոնի ֆորմատը, հա, եւ անցկացվել է եւ նախագահի Հովանու ներքո, եւ վարչապետի Հովանու ներքո, եւ ազգային ժողովի նախագահի Հովանու ներքո, հա, այսինքն իրենք էլ մասնակցում էին, այսինքն ներկա էին լինում եւ այդ իմաստով շատ այսպես իր կարևորությունն էր ընդգծվում, կարծում եմ, կարևորությունն էր ընդգծվում, որովհետև մարդկանց դա ուրախություն էր պարգևում։ Եվ բայց հենց այդ պատճառով որոշում կայացվեց 2016 թվականին կառավարության կողմից, որ անցկացվի ամեն տարի, հա։ Եվ 2017-ին մենք կրկին անցկացրեցինք ու տրամաբանորեն 18-ին էլ պիտի լիներ։ Բայց անցկացվեց 18-ին ֆինանսավորման խնդիրն է։ Այո, ասվեց այդ մասին, որ ֆինանսավորման խնդիր կա, հետո առաջարկվեց, որ նորից վերադառնանք 2 տարին 1 ֆորմատին, հա։ Հիմնականին 2 տարին 1 ֆորմատ։ Հավանաբար, բայց ես կարծում եմ, որ այստեղ խնդիրը նույնիսկ դա չի, որովհետև ես անկեղծ պիտի լինեմ, ասեմ, որ շատ բարդ է ամենամյա փառատոն անելը։ Ես միայն ուրախ կլինեմ, որ 2 տարին 1 արվի, որովհետև դա նկարագրելի բարդ աշխատանք է, հասկանում եք, բանն այն է, որ մեր հյուրերը գալիս են բոլորը իրենց հաշվին, դա այդ մարդկանց հետ պետք է աշխատել, հա, այդ խմբերը, այդ անհատները, որոնք մասնակցում են, եւ ամբողջ տարին դու աշխատում ես այդ մարդկանց հետ, մինչեւ այդ հնարավորությունը ստեղծում ես, այդ ծրագիրը ձևավորվում է, այսպես ասենք, եւ այդ իմաստով ես ավելին հակված եմ մտածել, որ 2 տարին 1 դա այն ժամանակահատվածն է, որ շատ ավելի հանգիստ ռեժիմով կարողանանք ավելի լավ ընտրություն կատարել եւ ավելի օգտակար ընտրություն կատարել։ Բայց
նույնիսկ դա չի հարցը, որովհետև որքան ես հասկացա, հիմա կարգը հետևյալն է, որ ոչ թե ֆիքսված փառատոն գույություն ունի, որը որ պիտի անցնի, այլ դու ներկայացում ես ծրագիր հայտով, եւ հայտը կամ բավարարվում է, կամ չի բավարարվում, եւ մենք ասենք պիտի ներկայացնենք հայտ։ Հավանաբար մենք մյուս տարվա համար չենք ներկայացնի, կներկայացնենք արդեն հաջորդ, հա, երկու տարի հետո։ Քանի օր է տևելու փառատոնային այս ընթացքը։ Տեսեք, փառատոնը տևում է, ցուցադրությունները տեղի կունենան 11-ից 14-ը ներառյալ, եւ նաեւ ցուցադրություն կլինի Դիլիջան։ Մենք այդ առաջին փորձը արեցինք 2016 թվականին եւ դա շատ հաջողված փորձ էր, եւ դա մեր հիմնական, այսպես ասենք, զարգացման մեր առջև դրած խնդիրներից է։ Փառատոնի տարածումը մարզեր, այլ քաղաքներ, որտիսի այդ ընթացքում հնարավորություն ստեղծվի այլ քաղաքներում ևս, որտեղ ուրիշ քաղաքներում էլ են լինում հյուրեր, զբոսաշրջիկներ, տեղացիներ, ովքեր ցանկանային դիտել, եւ տվյալ դեպքում մենք ընտրել էինք Դիլիջանը, մենք հիմա էլ նորից Դիլիջանը ընտրեցինք, բայց որտեղ այնտեղ պայմանները ավելի հարմար է, հա, այնտեղ կա գեղեցիկ ամֆիթատրոն, որը շատ հարմար է այսպիսի ցուցադրություններ անելու համար։ Նաեւ ինչ որ ձևով խնայվում է գումար, որ դու նոր բեմ չես կառուցում, հա, դիտի բեմ կառուցես ցուցադրության համար։ Այս ֆինանսավորումը ձեզ բավարար է, ձեր ուզած այդ փառատոնը։ Գիտեք ինչ, մի տարօրինակ բան տեղի ունեցավ, ասեմ ձեզ, ֆինանսավորումը այն հայտը, որը մենք լրացրել ենք, որ թե որքան գումար է մեզ հարկավոր, մեզ հարկավոր էր 16 միլիոն դրամ, եւ մեզ տրամադրեցին, ասացին, որ հայտը բավարարվում է, տրամադրում ենք 16 միլիոն դրամ, բայց հետո պարզ դարձա, որ 20% պետք է վերադարձնենք, ինչ որ այնպես կարգ կա։ Նու արդյունքում պակասեց պարզը գումարը, եւ մենք ստիպված եղանք նորից վերաձևել ամբողջը։ Հետո տեղի ունեցան տենդերներ, այդ տենդերները, որոնք որ դա սարսափելի բան է, տենդերները, գիտեք ինչ, ստեղծագործական փառատոների, չգիտեմ, պրոցեսների ժամանակ չի կարելի այդպես բաց մրցույթ հայտարարել, եւ թե ով կհաղթի այդ մրցույթը, թողինքն էլ բերի եւ ապահովի տեխնիկական ապահովվածություն։ Բանն այն է, որ դա թիմային աշխատանք է մեծ հաշվով։ Մենք երկար տարիներ աշխատել ենք մի կազմակերպության հետ, որը հրաշալի գիտի մեր պահանջները եւ այն խնդիրները, որը որ մենք դնում ենք, հա։ Եվ այսինքն ամեն անգամ նոր թիմի հետ աշխատելը, այն էլ այնպիսի թիմի, որը ավելի քիչ գումար է արդեն, իսկ քիչ գումար գրվում է որակնել, բնականաբար որակի հանդեպ խնդիրներ են առաջանում, այդ որակի հետ կապված։ Հիմա տեսեք, այս տարի էլ այդպիսի մի բան եղավ, տենդերը շահեց մի կազմակերպություն, որին մենք ծանոթ չենք, մենք չգիտենք, թե տեսեք, հիմա ես նույնիսկ պատկերացում չունեմ, թե ինչ բեմ է լինելու մեր հիմնական բեմը, հա, որովհետև այս կազմակերպությանը փորձ չունենք աշխատելու, այն պահանջները, որ ներկայացրել ենք, բնականաբար, բայց բազմաթիվ նրբություններ կան, որ դժվար է հիմա բացատրել, ու հիմա ես պիտի գնամ Ծաղկաձոր, տեսնեմ, որտեղ բեմը արդեն տեղադրվում է, որպեսզի հասկանանք, որ պիտի պահպանվեն բոլոր չափանիշները, որպեսզի հնարավոր լինի մինիմալ գոնե պահանջները ապահովելով ցուցադրությունները իրականացնել։ Պարոն Դադասյան, այս տարիների ընթացքում, երբ աշխատում եք Երևանում, ցուցադրություն եք կազմակերպում, այստեղ գալիս է Երևանցի հանդիսատեսը, փառատոնների ժամանակ գնում եք Ծաղկաձոր, այնտեղի հանդիսատեսն է ձեզ ընդունում, անցնում, ով է ավելի ջերմ հանդիսատես եւ ում պահանջներն են ավելի շատ ձեզնից։ Գիտեք, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ Երևանյան, որովհետև Երևանյան հանդիսատեսը հնարավորություն ունի ավելի շատ տեսնելու, որտեղ մենք պարբերաբար ցուցադրություններ ունենք, ներկայացումներ ենք խաղում, բայց փառատոնի հանդիսատեսը ինքը մի քիչ այլ է իր այսպես աշխարհագրությամբ, հա, այնտեղ կան նաև երևանցիներ, եւ ավելին ասեմ, որ մենք Երևանից նաև անվճար ավտոբուսներ ենք ուրեմն ապահովում, որպեսզի հանդիսատեսը, այն երևանաբնակ հանդիսատեսը, որը կուզեր դիտել փառատոնային ներկայացումներ, այդ հնարավորությունը ունենա։ Ինքը ենթադրենք չունի հնարավորություն մնալ Ծաղկաձորում, հա, եւ ասենք դիտել այդ ներկայացումները, հենց այդ պատճառով այն
հատկապես այն սեգմենտի համար, այն հանդիսատեսի համար, ով շատ հետաքրքրված է այս արվեստով, մեր հանդիսատեսն է, այսպես ասենք, եւ շատ ուզեր դիտել նաեւ այլ թատրոնների, այլ երկրներից եկած թատրոնների ներկայացումներ։ Մենք այդ անվճար ավտոբուսները ապահովում ենք եւ ամբողջ օրվա ծրագիրը, հա, ժամը 3-ին ցերեկը 15:00-ին մեկնում են ավտոբուսները Ծաղկաձոր եւ երեկոյան 11-ին այնտեղից վերադառնում են։ Այսինքն այդ հնարավորությունը ստեղծում ենք, որպեսզի ավելի շատ մարդ հնարավորություն ունենա դիտելու եւ նույնիսկ նրանք, ովքեր հնարավորություն չունեն, այնտեղ մնալու։ Այդ իմաստով իհարկե Ծաղկաձորյան հանդիսատեսը փառատոնային հանդիսատես է, ինքը բազմազան հանդիսատես է։ Իսկ Երևանյան հանդիսատեսը ինքը շատ ավելի, այսպես միջ պրոֆեսիոնալ հանդիսատես է եւ շատ ավելի, ես միշտ հպարտանում եմ պահանջկոտ ավելի։ Միշտ հպարտանում եմ, որովհետեւ ես ասում եմ, որ մեր հանդիսատեսը դա սելյուցկային հանդիսատեսն է, հասարակության սելյուցկային հանդիսատեսն է եւ դա շատ լավ է, որ նաեւ պահանջկոտ է։ Պարոն Դադասյան, հաղորդման այս հատվածին շատ կարճ կուզեմ անդրադառնալ նաեւ ձեզ համար այսպես շատ զգայուն թեմայի, դա Մնջախաղի թատրոնի շենքի հարցն է։ Ես գիտեմ նաեւ, որ դուք կցանկանայիք, որ այս տարի Մնջախաղի թատրոնի 45-ամյակի լրացման զուգահեռ ունենայիք կամ տոնեիք նաեւ թատրոնի շենքի բացումը, ինչը կարծես թե չստացվեց, ցավոք, բայց այդուամենայնիվ հարցը դեռևս արկախված է։ Ես այսպես պատասխանեմ, որովհետև մենք պարոն Կզմալյանի հետ պայմանավորվել ենք փոխնախարարի հետ, որ երբ որ սկսվի շինարարությունը, այդ ժամանակ մենք կհայտարարենք, հա՞։ Այսինքն իմ հաշվարկով կամ մեր հաշվարկով սեպտեմբերի կեսերին մենք կարող ենք խոսել այդ թեմայով, որովհետև այս ընթացքում հսկական ծավալի աշխատանք տարավ պարոն Խզմալյանը եւ ոչ միայն ինքը, նաեւ Կարգաշինության պետական կոմիտեի մասնագետները, ինչի համար շատ շնորհակալ եմ, եւ նաեւ մեր նախագիծը պատրաստողները։ Այսինքն մենք ինչ-որ քայլեր ենք անում, որը պիտի ենթադրաբար բերի հանգուցալուծման ի վերջո։ Սեպտեմբերի կեսերին վերջնական մենք կխոսենք այդ մասին եւ հույս ունենք, որ արդեն շինարարը կմտնի տարածք։ Շատ լավ, հաջողություն այդ նախաձեռնությունում եւ շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Զրուցակիցս Երևանի Մնջախաղի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայր Դադասյանն էր, կհանդիպենք։